Տեր օրհն է բոլորի, դեղեք օրհնված։ Գիտեք, մենք ընտանուր առմամբ, երբ որ գնայինք, մեր ազգը մի անվիճակի մեջ է, որ շատ անգամ իմ աղագս Աստծուն հետևյալն է, որ Տեր նայի ազգիս տառապանքին, որովհետև իրականում դժվար ժամանակների մեջ ենք։ Ու գիտեք, դժվար ժամանակների մեջ կարևոր է, որպես մենք ունենանք այն աստվածային ճիշտ դիշկը, որը օրհնություն է մեր ազգի համար։ Գիտեք, շատ անգամ, մենք շատ անգամ խոսացել ենք այդ մասին, շատ անգամ թուլանալը, կագնելը, պարտվելու զգացողություն կամ պարտվածի դիշկ ընդունելը, ինքը շատ հեշտ է, որովհետև չկա պայքար, ուղղակի կա հանձնվել բախտիկը մարջուկին, կա հանձնվել իրավիճակներին, ինչ եղավ, չեղավ, որ նրա պատասխանատու մարդու կամ քրիստոնյայի գործառույթ չէ։ Ու որպես քրիստոնյաներ հատկապես պատերազմական իրավիճակ, երբ որակը երկրնա կշարունակվի, գիտեք, շատ անգամ մենք ունենք սպասում, օրեշ կտևե, շատ շուտ կվերջանա, իհարկե հիանալի է, մենք բոլորս կաղոտենք այդ ամենի համար, որպես շատ շուտ մեր ազգը այս իրավիճակից դուրս գա, բայց նաև զգոմբ դերնինք հետևյալի մեջ, որպեսի չլինի մի պահ, որի մեջ մեր համբերությունը կսպառվի։ Ու կուզենամ Աստծո խոսքից մենք նայենք այն համարներին, որտեղ որ Աստծո խոսքը մեզի քաջալեր է ուղղակի համբերել։ Մեկ խոս, որ նորային օրը նայել եմ, կարտացել եմ Մատթեոս ավետարան 24-րդ գլխի մեջ, մենք գիտենք Հիսուսը կխոսա աշխարհի վերջի օրերի մասին։ Հիսուսը ի ցույց կտնե, թե աշխարհի վերջի օրերում ինչեր պետք է տեղի ունենա։ Ու մենք այնտեղ շատ հադուկ շեշտադրված կտեսնենք պատերազմները, մահատարաժամերը, երկրաշարժները, ու գիտեք, այդ ամեն ինչից հետո հրաշալի խոսքը Մատթեոս ավետարան 24-րդ գլուխ 13-րդ խոսքը, ուղղակի խոսքը հայտարարում է հետևյալը. «Բայց ով որ մինչև վերջ համբերե, կփրկվի»։ Այսինքն մենք կտեսնենք դժվար ժամանակների մեջ ամենակարևոր դիշկը, ամենակարևոր հատկանիշը, ամենակարևոր գիծը, սկզբունքն ու արժեքը, որը մենք ունենալու ենք մեր կյանքի մեջ, դա համբերությունն է։ Ինչու համար, որովհետև միշտ չէ ու ամեն ինչ չէ, որ մեր սպասածի պես է լինում, բայց երբ որ դու կհամբերես, դա հավատքի արդարայդություն է, երբ որ դու կշարունակես համառել, կշարունակես համբերությամբ ուղղակի առաջ շարժվել, այդ ամեն ինչը ի ցույց կտնե այն ուժը, այն զորությունը, այն հավատքը, որ նորակալք ու կյանքի մեջ։ Ու կուզենամ ընդհանրապես, որպես Քրիստոսի մարմնի անդամներ, որպես Քրիստոսի եկեղեցի, որպես Քրիստոսի հոգին ձեր մեջ կրած ազնվորություններ, երբեք չկանգնեք այն իրավիճակի մեջ, որի մեջ ուղղակի ասեք, եշպե վերջ լինելու, կամ էլ չենք համբերում, կամ արդեն դժվար է։ Գիտեք, այդ ամենը անհավատության նշաններ է։ Երբ դու կանգնար այդ դիշկի մեջ, դու թույլ ես տալիս, որպես անհավատությունը բարձրանա քո կյանքի մեջ։ Բայց այս ամենի մեջ մենք ունենք ընտրություն կատարելու, հավատքով կանգնել, թե տեղիք տալ անհավատությանն ու կասկածամտությանը։ Ուղղակի ես ու դու ունենք կարիք որոշում կայացնելու, հավատալու ու համբերելու։ Գիտեք, իրականության մեջ շատ շատերը դես հասարակության մեջ ապրելով վստահ եմ, գիտեք, մարդկանց շփվում եք մարդկանց հետ, շատ տեղեկություններ եք ստանում, բայց կուզենամ վստահեցնեմ ձեզ, մենք որպես ծառաներ, որպես հովիվ, որպես բոլորի դիմացող, որպես բոլորի հետ կապված իրավիճակներին մասնակից, կամ ձեր բարեկամների, կամ ձեր հարազատների, կամ ձեր հարևանների, անկամ ոչ միայն ձեր, որպես աղոտող մարդ, շատ ու շատ ինֆորմացիաներ ենք ունենում, որ գալիս մի պար ենկան ենք այդ ինֆորմացիան ունենում, ենկան դժվար, ենկան բացասական, ենկան միան վիճակ, որ աղոտքի կարիք կա, աղոտքի կարիք կա, գիտեք, ես զգում եմ, որ այդ ամեն ինչի կալից է, բայց Աստված նորից ու նորից զորացնում է կանգնելու, հավատալու համար։ Ինչու համար եմ ես պարզ օրինակը բերում իմ անձի վրա կամ ընտանուր հովական ծառայություն ունենող մարդկանց համար, գիտեք, իրականում կա դժվարություն, բայց մենք շարունակելու ենք համբերել, որովհետև Աստծո խոսքը շատ հստակ ձևով արձանագրում է, ով որ մինչև վերջ համբերե կփրկվի, մեր ազգը համբերելու է մինչև վերջ ու տեսնելու է Աստծո հաղթանակը։
տեսնելու է Աստծո շնորը։ Գիտեք, մի բան, որ շատ անգամ ես իմ աղոթքից մեջ մտածում եմ, մենք ունենք կարիք, որպես մեր մտածելակերպի մեջ զոհի փոխարեն որսորդ դառնանք։ Ու գիտեք, այս պատերազմական իրավիճակի մեջ ես հավատում եմ Աստված թե մեզ քրիստոնյաներից, թե ամբողջ մեր քրիստոնյա ազգը, թե ամբողջ մեր հայ ազգին կդարձնե զոհից որսորդ։ Այսինքն շատ անգամ մենք սովոր ենք, մեր համար դժվար է, մենք փոքր ազգ ենք, մեզի միշտ տարի ընթացքում նեղել են, մենք մնանք մի հատ կաշկավիճակի մեջ, մարդիկ օգնեն մեզի, մարդիկ ողորմություն են մեզի, բայց երբ որ մենք կարդանք Աստծո խոսքը, մենք կտեսնենք Աստծո զավակները, Աստծո կողմից օրհնված մարդիկ, քրիստոնյա մարդիկ, իրանք զոհի վիճակից որսորդի վիճակի մեջ են։ Ու անգամ պատագանչերը Հիսուսը, երբ որ իր առաջ աշակերտներին կկանչի, հետևյալը կսե, արեք ու ձեզի մարդկանց որսորդ կդարձնեմ։ Գիտեք, ես սկսեցի այս միտքը ունենալով հանդերձ մտածել Դավիթի վրա։ Դավիթը ես խոսացել եմ այդ մասին, թե մենք շատ շեշտ չենք դրել դրա վրա, առաջի թակավորած 17-18-րդ գլուխների մեջ, երբ որ Դավիթը դուրս է գալիս Գողիաթիտը, մինչև իրա դուրս գալ, ինքը հետևյալը կսե, երբ որ ինքը կանգնած է Սավուղի առաջ, ու Սավուղը իրան կսե, թե դու փոքր ես, թե դու չես կարողանա, Դավիթի պատասխանը հետևյալն է. Տեր, քո ծառան հովիվ եղած ժամանակ, աշճել է սպանե, առյուծել է սպանե, ու երբ որ որևէ վայրի գազան հոդից ոչխար էր տանում, ես գնում էի իրա հետևից, բռնում էի իրան ու հարվածում էի գետին իրան։ Գիտեք, ես մտածելակերպը, ես երբ որ նայեցի, Դավիթ թագավորը ինքը ամենաարդյունավետ ծառաներից էր Աստծո առաջ, բայց ինքը ուներ մի կարևոր մտածելակերպ, ես հիշադակել եմ այս մասին, ակնարկել եմ այս մասին, որ առյուծի երախում լինող քարը կամ ոչխարը ինքը այլևս ողջ չէ։ Բայց Դավիթը ինքը քնում էր այդ առյուծի ու այդ աղջի հետևից, ինքը քնում էր վերցնելու, նվաճելու, հաղթելու, գետնին հարվածելու համար, որպեսի հաջորդ անգամ այդ առյուծը կամ աղջը կենտանի չլիներ իր հոդին վնասելու համար։ Գիտեք, ու ես սկսեցի տեսնել, սա մի կարևոր առանձնահատկություն է, որ թե մենք քրիստոնյաներս, թե մեր ազգը ունենալու է պատերազմից հետո, ոչ թե զոհի կաշկավիճակում, ոչ թե պատերազմ էր եղավ, թե ինչ որ բան զիջեցինք, ինչ որ բան հաղթեցինք, ոչ, Աստծո կամքն է, որպես մենք ունենանք մի հատ հոգեբանություն գնալու, բռնելու, հարվածելու գետին, մինչև էս ոչնչացնելու, որպեսի այլևս այդ աշճը և մռնչացող առյուծի պես սատանան չփորձե մտնել այն հոդի մեջ, այն ազգի մեջ, որի մեջ այսօր մենք կանք օրհնում ենք այս ազգը, որի մեջ Տերը մեզի դրել է։ Գիտեք, ուզենամ, որպես զոհի վիճակից մենք որսորդի վիճակի դառնանք, մենք կանգնենք համարձակությամբ։ Գիտեք, շատ ու շատ անգամ ես երբ որ անգամ նայում եմ հեռուստացույց կամ ինչ-որ լրատվամիջոց, անգամ կանայք իրանք կանգնում են պատերազմի մեջ, գիտեք, ես վստահ եմ, իրանք երբեք չեն գնա առաջնագից, բայց իրանք գնում են այդ պատրաստության ընթացքը ապրելու, անցնելու համար, ու գիտեք, միշտ ինչ եմ մտածում, առյուծը առյուծը, աղջիկ լինի թե տղա, առյուծ է, ու գիտեք, այս ամենը շատ կարևոր է, ու շատ ուրախ եմ, որ մեր ազգի մեջ կա այդ որսորդի հոգեբանությունը, աշտեն ավելի բարձրանում է այդ որսորդի հոգեբանությունը, ու կուզենամ ամեն մեկիդ քաջալերեմ։ Գիտեք, շատ անգամ մենք կուզենանք Դավիթի պես հաջելի լինենք Աստծուն, Դավիթի պես Աստված մեզ էլ ասի, ահա իմ սրտի համեմատ մարդ, մենք շատ անգամ կուզենանք Դավիթի հաղթանակները ունենալ մեր կյանքի մեջ, Դավիթի օրհնությունները ունենալ մեր կյանքի մեջ, բայց ամենակարևորը Դավիթի արժեքներն ու սկզբունքները դու ունենանք մեր կյանքի մեջ, ու դրանից հետո մնացածը կգա, ու Դավիթը մի հատ պատանի, մի հատ տղա, մի հատ պատանի տղա, ինք ուներ իր մեջ մի հատ արժեք, մի համ սկզբունք գնալու ու իր հոդից որևէ ոչխարի կամ քարի վնասողին հարվածելու գետին ոչնչացնելու, որպեսզի այլևս իր հոդին չմոտենա, ու կարևորը որպես մեր ազգը կամ մենք որպես քրիստոնյաներ ունենանք այս դիշկը, բայց այս դիշկը ունենալու համար նաև կարևոր են տոգունությունը, են համբերությունը, որի մասին ես այսօր խոսում եմ, ուզում եմ համբերության մասին մի համար էլ կարդանք ու առաջ անցնենք Հագոբի թղթի մեջ, մենք տեսնում ենք Հագոբի թուղթ առաջի գլուխ 12-րդ խոսքը,
Հետևյալն է ասում. Երանելի այն մարդը, որ համբերում է փորձությանը, որովհետև եթե փորձվելով ընդիշ գտնվենք, կյանքի պսակը կառնենք, այն, որ Տերը խոստացավ իրեն սիրողներին։ Մենք կտեսնենք Աստծո խոսքը, եթե փորձության ժամանակ դու կհամբերես, դու Տերիցը պսակ ունես առնելու։ Ու գիտեք, պսակը հիմնականում խորհրդանշում է հաղթություն։ Երբեք ես վստահ եմ, դու չես լսել պարտության պսակի մասին, բայց հաղթության, արիության, հերոսության, քաջության շքանշանի կամ պսակի մասին մենք լսել ենք։ Ու մենք կտեսնենք Տիրոջ խոսքը, որը հետևյալն է ասում. «Ով որ կհամբերե փորձության մեջ, ինքը ընդիշ գտնվելով Տերիցը խոստացված պսակը կառնի»։ Գիտեք, ոչ միայն համբերել, այլ համբերության մեջ ընդիշ գտնվել։ Գիտեք, անկախ ամեն ինչից, իմ աղոթս է, որպես այս ամեն իրավիճակ իրականում շուտ անցնի, բայց իշքան էլ տևե, միևնույն է, մենք հաղթելու ենք Հիսուսի անունով։ Միևնույն է, մենք լինելու ենք այն որսորդը, որը գնալու է իր որսի հետևից, գնալու է Աստծո անունով, Հիսուսի անունով, ուղղակի հարվածելու կետին մինչև վերջ, որովհետև հենց սա է Աստծո կամքը։ Գիտեք, շատ անգամ մարդիկ, երբ որ կարտում են Աստվածաշունչ, Սատանն ինքը գալիս է կողքից, տալիս է խեղճություն, թշվառություն, ու շատ անգամ վերջերս ես ագանատես եղա մեկի հետ, ոչ թե ագանատես եղա, այլ իր հետ զրուցել, գիտես ինքը խոսում է, թե մաշտիկ չեն աբաշխարել, թե եկեղեցին չի աբաշխարել, կներեք այդ ամեն ինչը կողքի դրեք։ Այո, եկեղեցին, Աստծո զավակները, մեր ազգը ունի աբաշխարության կարիք, բայց այս ամենը կապ չունի պատերազմի հետ։ Այս ամենը կապ չունի այն վիճակի հետ, որի մեջ այսօր մենք կանք։ Մենք այսօր պետք է զորանանք Հիսուսի անունով ու կանգնենք որպես հայ այս ազգի մեջ, իրավիճակի մեջ աստվածային լուծում գտնելու համար։ Մենք իշքան մտածենք մեղքի ու մեր թշվառության մասին, այդ ամենը մեզ ոչ մի տեղ չի տանի։ Բայց կրոնը, Սատանն ինքը գալիս է հավատացյալին քրիստոնյային խեղճացնելու համար, դեպի ստրկության տանելու համար, որպես ծառա ստրկ պահելու համար, բայց Աստծո կամքը հետևյալն է։ Գիտեք, Աստծո խոսքը, անգամ երբ որ մենք նայում ենք օրինակներին, ես ուղղակի զարմանում եմ, երբ որ մարդիկ կարդում են Աստվածաշունչը ու միտք չեն առնում։ Մենք տեսնում ենք դատավորած գրքի մեջ Գեդեոնին։ Գեդեոնի համար տալիս է, ինքը վախեցած էր, թշնամիները իրանց նեղություն էին տալիս, ինքը վախեցած մետեղը մտած իր ցորենը կծեծեր, որպեսզի ալյուր ունենար, հաց ունենար ուտելու համար։ Ու գիտեք, Աստծո հեշտակը կանավ իր առաջ ու հետևյալը սա. «Ով զորավոր կտրի Տերը քո հետ է»։ Գեդեոնը անգամ զարմացած էր, Գեդեոնը անգամ այնքան էր զարմացած, արդյոք իր հետ է, գուցե կողքերը գնայեր, կսի կարող է միամ զինվոր կա կողքս, ես խաբար չեմ, բայց Տերը քսով զորավոր կտրիչ, Տերը քո հետ է»։ Այսինքն Աստծո հայացքը մեր վրա հետևյալն է, Աստված մեր հետ է, դու զորավոր ես իրավիճակների մեջ կանգնելու համար։ Աստված մեր հետ է, ու դու զորավոր ես Գեդեոնի պես կանգնելու համար։ Աստված մեր հետ է, դու զորավոր ես Դավիթի պես կանգնելու համար, մինչև վերջ համբերելու, համբերության մեջ ընդիշ գտնվելու ու հաղթության պսակը ունենալու համար։ Անգամ երբ որ մենք նայում ենք Տիրոջ խոսքին ու տեսնում ենք, որի մասին գրված է, «Վախեցած էր, պամտած էր, թշնամին իրանց նեղության էր մատնեմ, մոտ 20 տարի կարծեմ իրանց պահում էր այդ նեղության լծի մեջ»։ Բայց հանկարծ Աստծո պատկամը, «Ով զորավոր կտրիչ, ով զորավոր կտրիչ»։ Բայց շատ անգամ էս ամեն ինչը մենք կողքի դնելով թույլ ենք տալիս, որպես թշնամին մեզի մոզը հետևյալի մեջ, թե մենք քիչ ենք, թե մենք փոքր ենք, թե մենք խեղճ ենք, թե մենք ես չունինք, այն չունինք։ Գիտեք, այդ ամենը զուր է, պատերազմի մեջ հաղթանակը գալիս է Աստծուց, կապ չունի մեր փոքրությունը, կապ չունի մեր կարողությունը, պատերազմի մեջ հաղթանակը գալիս է Աստծուց։ Ու այս օրերի մեջ փառք Աստծու մենք տեսնում ենք, որ իրականում մեր զինվորների միջոցով Աստված հզոր գործեր է անում։ Իհարկե, մենք է որպես Աստծո բանակի զինվոր ամեն օր աղոտում ենք իրանց համար։ Ես այն օրը չեմ հիշում, արտենում է դեի խոսում, բայց ասում եմ, մեր եկեղեցին դարձել է աղոտքի խրամատ, կարծեմ հայկի հետ էի զրուցում, ամեն առավոտ ժամանակ
սերգսին մենք ստեղ աղոտում ենք, ամեն իրգուն քաղաքի հովիվներով մենք ստեղ աղոտում ենք, ու կարծես թե մեր եկեղեցին դարձել է մի աղոտքի խրամատ, որի մեջ մենք հավաքվում ենք, կազմում ենք Աստծո առաջ, ու իրականում ես ուրախ եմ այդ ամենի համար։ Այո, մենք շարունակելու ենք կազմել աղոտքի խրամատի մեջ, շարունակելու ենք կազմել աղոտքի խրամատի մեջ, բայց այն հոգեբանությամբ, այն արժեքով, ինչ ունես Դավիթը, զոհից որսորդ դառնալ, զոհից որսորդ դառնալ։ Ես ուզում եմ առաջ շարժվել պատգամի մեջ, ինչու պիտի համբերեմ։ Գիտես, շատ անգամ մարդիկ կհարցնեն, լավ, էլ ուշ չունինք համբերելու, որն է պատճառը, որ պիտի համբերեմ։ Ես վերցրել եմ Աստծո երկու խոստում Սուրբ Գրքից, գիտեք, մեր համբերության հիմնակարը Աստծո խոսքն է, մեր համբերության հիմնակարը Աստծո խոսքն է։ Ու գիտեք, շատ անգամ ես երբորա դուրս գուկամ ու մեր հարևանները կանգնած են դրսում, ընձի երբոր կտեսնին, կսեն, հե Աշոտին դեղնի, ես կշարժվեմ իրանց մոտ ու կսեմ, լավ դեղնի, մենք կաղոտենք, Աստված մեր հետ է ու ամեն ինչ լավ դեղնի, մերոնք սպես ճարտել են, ես գործն են երե, ես կետի վրա առաջ են գնաց է, ես բանը հետ են վերցրե, ու ես կզգամ իրանք սկսեն ավելի քաջալերվել, ու իրանք է իրանցը կսեն, գիտեք, յուրաքանչյուր մարդու վրա հնարավոր է կամյան փորձություն, որի մեջ ինքը գուցե և մտածե, հը կարող է ինչ-որ բան ստացվի, բայց գիտեք, երբ ամենքը քաջալերենք իրար, ինչու համար քաջալերենք։ Մի անգամ կհիշեի առաջի անգամներից է, երբ որ ես իրանց հետ այդ մասին խոսացի, սեցի, «Էս ազգը, էս երկրի վրա պիտի ապրի ու հաղթանակ պիտի ունենա»։ Ու Աստծո խոսքը խոսա այդ մասին, որ Արարատի մինի ու Ասկանազի ցեղերը պիտի հավաքվին Բաբելոնը կործանելու, ու Արարատի ցեղը հենց մենք ենք։ Ու Աստծո խոսքը ուղղակի խոսա այդ մասին։ Գիտեք, իրանք սպես ոգևորված են, անգամ տեղը սեցի Երեմիա 51 գլուխի, իշկանով որ կհիշեմ, անգամ տեղը սեցի սպես քաջալերված են, հատպես բանկա մեր մասին գրած։ Գիտեք, հենց էս է մեր առակելությունը էս երկրի վրա, հենց էս է, որ մենք պիտի փոխանցենք մեր ազգին, մեր խոսքի միջոցով, մեր աղոտքի միջոցով, մարդկանց քաջալերելու միջոցով։ Գիտեք, իհարկե դա չի նշանակում, որ մենք մարդկային զգացմունք չունենք, եղել է ժամանակ, որ ես արդասվել եմ, բայց տիրոջ խոսքը ասում է, արդասունքով սերմանողը ուրախությամբ պիտի հնձե, ու անգամ ուրախ եմ այդ արդասունքի համար, որովհետև նորից տիրոջ խոսքն է կատարվելու, արդասունքով սերմանել ես, ուրախությունով պիտի հնձես։ Ուղղակի մեր հիմնակարը Աստծո խոսքն է, որին մենք ամեն մեկս վստահելու ենք։ Ուզում եմ կարդամ Եսայի մաշկարարության 54-րդ գլուխը։ Գիտեք, 54-րդ գլխի մեջ շատ հետաքրքիր հայտարարություն կա, իհարկե մեր տեսիլքն է այս տարվա 54-ի սկզբի խոսքը, վրաններս լայնացնենք, որի մասին ես խոսացել եմ, բայց ուզում եմ նայենք 15-17-րդ համարները։ Գիտեք, հրաշալի խոսքեր, որոնք ասում է հետևյալը. «Ահա նրանք անպատճառ հավաքվելու են առանց ինձանից լինելու, ով որ քեզ վրա հավաքվի, քո կողմը պիտի ինգնի»։ Գիտեք, մի ամխոսք, որ ես վերցնում եմ այս օրի համար, ահա նրանք առանց պատճառի հավաքվելու են քո վրա, բայց ով որ քո դեմ հավաքվի, քո կողմը պիտի ինգնի։ Ու շարունակության խոսքը, ահա ես եմ ստեղծել դարպինը, որ փճում է կրագի կայծերին և գործի քնարումը իր արվեստի համար, նույնպես ես եմ ստեղծել կործանողին, որ ավերում է։ Գիտեք, այս խոսքը կարծեմ ստեղից հնչվել է, եղբայրներից մեկը ասել է այս մասին, բայց արեք նայենք շարունակությունը։ Այո, Աստված է ստեղծել արհեստավորին, ով ինքը գործիք է կռում իր աշխատանքը առաջ տանելու համար, Աստված է ստեղծել կործանողին, որ նրա ավերում է, բայց շարունակության խոսքը ասում է, գիտես, այն մարդիկ էլ ու մեդ այսօր մենք խնդիր ունինք, այն ազգը, գիտեք, մեր խնդիրը ժողովրդի հետ չէ, այն մարդկանց հետ չէ, ովքեր իրանց վրա կկրեն Աստծո պատկերը, բայց մեր խնդիրը սդության ոգու ազդեցության տակ եղող իշխանավորների հետ է։ Այո, մենք խնդիր ունենք հոգևորապես սդության ոգու հետ։ Հիսուսը ինքը ուղղակի հայտարարեց, «Դուք ձեր սդախոս հորից եք ծնված»։ Այսինքն մենք կտեսնենք, այո, կան իշխանավորներ երկրների մեջ, որոնք իրանք սդության հորից են,
Սդության ոգով են լսված, սադանայի ծառաներ են, սադան ուղագի քերել է իրանց։ Ես կիշեմ ընտամեն երկու երեկոր առաջ, մենք ստեղ մի հատ հզոր աղոտք ենք ունեցել, հենց այդ պիղծ ոգուտ եմ։ Գիտեք, մեր աղոտքը պատերազմական աղոտք է, սադանայի զորքերիդ եմ, սադանայի ոգիներիդ եմ, ամեն էս իրավիճակը հրահրող ոգիներիդ եմ, սդության ոգուտ եմ, մենք ուղագի Հիսուսի անունով իր հետ պատերազմել ենք, ու սա է Աստծո կամքը, որպես հոգևոր պայքարի մեջ մենք ուղագի կանգնենք, ու այս խոսքի մեջ մենք կտեսնենք հետևյալը. Այո, Աստված է ստեղծել անգամ կործանողին, բայց շարունակության խոսքը, բոլոր քեզ դեմ շինված գործիքները, Աստված ստեղծել է գործիք շինողին, Աստծո խոսքը ասում է, Աստված է ստեղծել այդ գործիք շինողին, բայց շարունակությունը, բոլոր քո դեմ շինված գործիքները պիտի չհաջողվին, և ամեն լեզու, որ վեր կկենա քո դեմ դադաստանի, պիտի դադապարտվի, ինչու համար, սա է տիրոջ ծառաների ժառանգությունը, և նրանց աշտարությունը ինձանից է, ասում է Տերը։ Ինչու համար հակառակորդը չպիտի հաջողվի, ինչու համար սատանայի ամեն ծրագիրը, որը դուրս է եկել ազգի դեմ, չպիտի հաջողվի, որովհետև տիրոջ ծառաների ժառանգությունը իրանց դատապարտվելն է, իրանց չհաջողվելն է, ու այսօր մենք Աստծո ծառաներ ենք։ Գիտեք, իրականության մեջ մեր աղոտքից շատ բան է կախված։ Մենք շատ անգամ, երբ որ կհավաքվենք եղբայրներով, սկսենք զրուցել, թե իրար կքաջալերենք, թե այսպես ավելի իրար առաջ կմղենք, ու հետաշկիրը մենք կկարևորենք, թե ինչքան կարևոր է մեր աղոտքը, մենք ինչ ձևով աղոտեցինք, ինչի հավատացինք են էլ կունենանք։ Եթե դու աղոտեցիր ուղագի Տեր, ողորմե ես ազգին մեծ ձևը, ես իրավիճակից դուրս գանք, խեղճ ենք, մեղք ենք, թշվառ ենք, կունենասեն ինչի համար կաղոտես, ու այդ պատճառով այսօր ես քեզի քաջալերեմ, Տեր, տուր մեզի հաղթանակ, տուր մեզի զորություն, տուր մեզի որսոր տեղնելու արժեքը, սկզբունքը, հոգեբանությունը, ոչ թե մենք խեղճ ենք, ոչ թե մենք մեղք ենք, մենք խեղճ չենք, որովհետև մենք Աստծուն ունենք, առաջի քրիստոնյա ազգը ինչու համար պետք է խեղճ լինի, չոր մենք Աստծուն ունենք մեր կյանքերի մեջ, չոր մենք Աստծո ծառաներ ենք, ու Աստծո խոսքը հետևյալն է ասում, սա է տիրոջ ծառաների ժառանգությունը, ու իմ աշտարությունը սիրան, ու իրանց աշտարությունը, ու նրանց աշտարությունը ինձանից է, ասում է Տերը։ Գիտեք, այս խոսքը ինչ ասում, երբ որ սկզբից սեցի, մարդիկ կմտածեն, թե մեր ազգը մեղավոր է, եկեղեցին մեղավոր են, քրիստոնյաները մեղավոր են, այդ պատճառով վեճ կա, կռիվ կա, պատերազմ կա։ Գիտեք, հագասող այս խոսքին, այս խոսքը ասում է, իմ ծառաներիս աշտարությունը ոչ թե իրանց գործերից է, այլ ինձանից է, ասում է Տերը։ Որովհետև Հիսուսի այրունն է մեզի աշտարացնողը։ Գիտեք, մենք երբեք ու ոչ մի անգամ չենք կարողանա մեր գործերով աշտարանալ, բայց Հիսուսի այրունը աշտարացնում է մեզ։ Հիսուսի այրունը աշտարացնում է իր զավակներին, ու մենք երբ որ կանգնած ենք Աստծո առաջ հաղթանակի օրհնության համար, ոչ թե մեր աշտարությունն է, այլ Աստծո շնորհքն է, ուղագի Աստծո շնորհքն է, ու մենք կանգնելու ենք այս աստվածային վիճակի մեջ։ Մեկ ուրիշ համար, որը տիրոջ խոսքը նորից քաջալերում է մեզ, հավատում եք այս խոսքերին, որ կարտացի, շարունակեք համբերելու առաջ գնալ, շարունակեք վստահել այս խոսքերին։ Մեկ ուրիշ խոսք, որ ուզում եմ կարտամ նորից, Եսայի մաշկարարության 43-րդ գլխի 2-րդ խոսքն է, Աստված ուղագի խոստանում է իր ժողովրդին հետևյալը. Երբ որ ջրերից անցնես, ես քեզ հետ եմ, և եթե քեդերով, նրանք քեզ չեն ողողելու, երբ որ գնաս կրակի միջով, չես այրվելու, և բոցը քեզ պիտի չվնասի։ Գիտեք, սա աստվածային խոստում է, ջրերի մեջ, քեդերի մեջ, կրակի մեջ, Տերը մեր հետ է, ու մենք երբեք չպիտի վնասվենք։ Գիտեք, ամենակարևոր բանը, որ այսօր իրականում կարևոր է մեր կյանքերի մեջ, Աստծո հզոր ներկայությունն է։ Երբ որ կա այդ ներկայությունը, երբ որ Աստծո հզոր ներկայությունը մեր մեջ է, իրականում Աստված աստվածային լուծում ու օրհնություն ունի։ Բայց երբ որ չկա այդ ներկայությունը, մենք կարիք ունենք։ Գիտեք, ուզենամ մի ամօրինակ պատմեմ,
հավատ կարծակելու համար, չգիտեմ, ուրիշ տեղ մի հատ պատմել եմ, բայց երևի թե չեմ պատմել։ Մի քանի օր առաջ էր, ես լուր իմացա, որ մեր աղբերներից մեկը, ոչ մեր եկեղեցուց, Ղարաբաղից եղնող աղբերներից մեկը վիավորվել է։ Ով որ ինձ նամակ գրեց, իհարկե դրանից առաջ էլ իմացել էի իր կնոջ հետ էլ էի խոսացել, քաջալերել էի, ով որ ինձ նամակ գրեց, ասավ, բժիշկները ասել են 50-50 է իր կյանքը։ Գիտեք, ես սկսեցի մտածել, Տեր Աստված, ես գիտեմ իր կնոջը, գիտեմ իրան, փոքր երեխա ունին, երկրորդը կպատրաստվին ունենալ, ու քնում էի մեր ճամբարտեղ այդ ամբողջ ճանապարհին ես սկսեցի աղոտել, երկար ժամանակ սկսեցի աղոտել։ Լավպես տիրոջ հոգին առաջնորդում էր այդ աղոտքը, լավ հարճագումներ էի անում իր վրա։ Հետո վերցրեցի իրան հաղորդագրություն ուղարկեցի, որ ինձ գրել էր։ Կարևոր չէ բժիշկները ինչ են ասում, ինքը 100%-ով ապրելու է։ Գիտեք, միամ հավատքի հարճագում էր էցի։ Գիտեք, իրականում արեք ընդունենք, որ դժվար է, որ մեկի համար կսեմ բժիշկը SS-ը, Արտուր ջան, որպես բժիշկ դժվար է, չէ՞։ Այսինքն իրանք գիտական կմոդենան, դիք օդի մեջը չեն սա, իրանք փաստերին կնայեն, իրականում փաստերին կնայեն, ու փառք Աստծո շատ բան այդ ժամանակ ես էլ տեղեկություն չունեի, գուցե տեղեկություն ունենալը ազդեր իմ հավատքիս վրա, բայց ուղղակի հենված տիրոջ խոսքի վրա հասեցի հրճագում են, ինքը 100%-ով ապրելու է։ Մեր խոսքով ընտանը մեկ օր հետո այդ օրը ես Եպորա հետ վերադարձա, արդեն այդ գիշեր այդ տղուն բերել են Երևան, ու բժիշկները ասել էին կվիրահատենք իր թոքի ու սրդի արանքում է, ինչ որ կրագոցի այդ ռուսերեն փամպուշտ կա, կվիրահատենք, կհանենք։ Բժիշկները մոտավորապես 5 ժամ վիրահատություն էին ներել, ու ոչ թե թոքի ու սրդի արանքից, այլ սրդի միջից հանել էին փամպուշտը, սրդի միջից էին հանել փամպուշտը։ Բժիշկները անգամ զարմացած են, ասեն 10,000-ից 1 հոգու հետ անգամ նման բան չի եղնի, 10,000-ից 1 հոգու հետ անգամ անհնար է նման բան լինել, բայց դեղել էր։ Գիտեք, կարևոր է ուղղակի հավատքով կանգնելը, կարևոր է հավատքով կանգնելը։ Հետո անգամ երբ որ թե բնական է մենք շարունակենք կապ ունենալ իր կնոջ հետ, մեր եկեղեցու անդամների հետ, ովքեր իրան այցելություն են գնում, երբ գալիս է կնոջ հետ էր խոսում, ասե իրանց գյուղում իմացել են, որ ինքը ողջ է, զարմացել են, թե հնարավոր չէ։ Մենակ 3 ժամ վիավորվելուց հետո ինքը գետնին է ընկածեղը այժունակամ հեղը, ասեն հնարավոր չէ ինքը ողջ անի, բայց ամեն բան հնարավոր է մեր Աստծո կողմից։ Գիտեք, սա հրաշք է, սա հրաշք է, ուղղակի արեք հավատանք լավագույնին, արեք մեր հավատքը արծագենք ավելի բարձր բաների համար, ոչ թե փոքրնանք, ոչ թե խեղճնանք։ գիտեք, շատ անգամ մենք եղբայրներով որ խոսանք, կքննարկենք իրավիճակը, էսեն ինչ համար պետք է աղոտենք, կորոշենք, միշտ մեր բանը որ ես կսեմ ու իրանք է համակարծիք են, ու իրանք նույնպես քաջալերեն այդ բանի մեջ հետևյալն է, արեք հավատանք ավելին, արեք հավատանք գերբնականին, արեք հավատանք անհնարին բաներին։ Գիտես, այսօր պետք չէ որ դու հավատաս, եկար մտար ես եկեղեցի, եկեղեցում տակ կլինի, որովհետև այո, պիտի տակ լինի, դիք սովորական բան է, կամ անպայման դեղատոր կանստելու համար պետք չէ նման բաների հավատալ, բայց պետք է հավատալ գերնական բաների, հզոր բաների, կարող ես հավատալ այդ մեծ բաներին, այ հենց ես է Աստծո կամքը, հենց ես է հավատքը, բայց շատ անգամ, երբ որ կարծես թե մենք թույլ ենք տալիս ու ընտրում մենք չհամբերելը, մեր հավատքը սկսում է պակսել, մեր հավատքը սկսում է քճանալ, բայց մենք ունենք կարիք ուղղակի հավատքով կանգնելու, հավատքով կանգնելու մեր զինվորների համար, հավատքով կանգնելու մեր սահմանների համար, հավատքով կանգնելու թե ես հիվանդության դեմ, թե պատերազմի դեմ, ուղղակի հավատանք անհնարինին, որ մեր Աստված կարող է անել, վստահենք իրան։ Ու գիտեք, այս օրինակների մեջ իրականում ես քաջալերվում եմ ու քաջալերում եմ ուրիշներին, ուղղակի արեք հավատք արձակենք։ Գիտեք, իրականում դժվար է, բայց արեք հավատանք
կերպնականին, արեք հավատանք հրաշքին, արեք հավատանք մեր Աստծուն, այո կա լացելու ժամանակ, բայց կա լացով սերմանածը օշնությամբ, ուրախությամբ, հաղթանակով հնձելու ժամանակ, արեք կանինք այդ Աստվածային դիշկի մեջ, քանի որ մեր Տերը մեզի կանչել է այդ դիշկի մեջ կանգնելու համար, գիտեք անհավատությունը, անհամբերությունը, կասկածամտությունը լավ ընկերներ չեն, լավ մոտիվացիաներ չեն, լավ արժեքներ չեն, ուղղակի մերժեք այդ ամենը ձեր կյանքերից ու կանգնեք հավատքի մեջ։ Կուզենամ մեկ օրինակ էլ բերել, 4 թագավորած 13-րդ գլուխ, գիտեք հետաքրքիր մի օրինակ, մենք կտեսնենք Եղիսե մարգարեին, կտեսնենք Հովաս անունով մի հատ իսրայելացի կռապաշտ, անբարիշտ, պիղծ թագավորի, ով որ եկել էր Եղիսե մարգարեի մոտ, ու եթե դուք նայեք իր կյանքի պատմությունը, իրականում ինքը այդ ազնվորությունն էր, չարակամ ազնվորությունն էր, բայց ինքը նորից ասորեստածների հետ թշնամու բանակի հետ խնդիր ուներ, ու Եղիսե մարգարեն արդեն ծերածած էր, անգամ առաջի խոսքը, երբ որ մենք նայենք 4 թակավորած 13-րդ գլխի 13-րդ խոսքի մեջ ասում է, ու Եղիսեն հիվանդացավ իր մահվան հիվանդությամբ ու մահացավ, բայց մինչև այդ մի հատ կարևոր բան տեղի ունեցավ, հետո 14-րդ խոսքից տալիս է մինչև այդ եղած պատմությունը, և Եղիսեն հիվանդացավ իր հիվանդությունով, որով և մեռավ, և Իսրայելի Հովաս թագավորը իջավ նրա մոտ, և լաց եղավ նրա երեսին, և ասաց, «Հայրիմ, Հայրիմ, Իսրայելի կարկերը և նրա ձիավորները»։ Գիտեք, հետաքրքիր մի անվիճակ է, այսօր մենք շատ անգամ կխոսանք, արդյոք Աստված կլսե մարդկանց աղոթքը, ես վստահ եմ, Աստված կլսե այս երկրի մեջ եղած ամենամեղավոր մարդու աղոթքն էլ, ինչուց գիտեմ, որովհետև այս օրինակի մեջ ես դիք կտեսնեմ, մի հատ Իսրայելի թագավոր, ով կռապաշտ էր, ով պիղծ էր, ով պատերազմել էր Հուդայի թագավորի դեմ, ով Աստծուն անհնազանդ էր, հենց այդ բնութագիրը կա իր մասին, եթե դու կաշտակ իր կյանքի պատմությունը, բայց ինքը դժվարության մեջ էր, ու ինքը եկավ մաշկարեի մոտ, ու մաշկարեի մոտ գալը ցույց էր տալիս իր Աստծո մոտ գալը, ու ինքը լացավ մաշկարեի մոտ ու սավ, մենք կկոտորվինք Իսրայելի կարգն ու իր ձիավորները, մենք դժվարության մեջ ենք, ինքը մեղավոր էր, ինքը պիղծ էր, ինքը կռապաշտ էր, բայց ինքը իր աղաղակը ուղեց դեպի Աստծուն, ու գիտեք հենց ես է շնորհքը, գիտեք շատ անգամ մենք մտածենք, մենք ճանչենք Աստծուն, հենց ես է Աստծո շնորհքը ու ողորմությունը, որը ինքը ունի իր ժողովրդի հանդեպ, իր պատկերով ստեղծված մարդու հանդեպ, իհարկե այս ամենը երբեք ու որևէ մեկին չի քաջալերել մեղավոր լինել, որովհետև ինքը իր մեղքի վարսկը ունեցավ, թեև այդ պատերազմի մեջ հաղթեց, բայց շարունակության մեջ մենք տեսնում ենք, Եղիսեն իրան հետևյալն է ասում, և Եղիսեն ասաց նրան, «Վեր առ մի աղեղ և նետիր», և նա մի աղեղ և նետեր առավ, և նա ասաց Իսրայելի թագավորին, «Ձեռքդ պնդացրա աղեղիդ վրա», և նա ձեռքը պնդացրեց, և Եղիսեն իր ձեռքը թագավորի ձեռքի վրա դրեց, մենք տեսնենք Աստվածային պատասխան, «Վեր առ նետը ու աղեղը», վեր առեն իշխանության զենքը, վեր առեն իշխանության գավազանը, որով դու քո աղոթքի միջոցով հաղթելու ես թշնամուն, ու մենք կտեսնենք Հովասը վեր առավ այդ նետը, ու Եղիսեի պատկամը իրան հետևյալն էր, «Պնդացրա ձեռքերդ, պինդ պահե ձեռքերդ, զորացրա ձեռքերդ, քո ձեռքերը թշնամուն հարվածելուց, քո աղոտքի մեջ հրճագումներ անելուց, երբեք թող չթողա, ուղղակի զորացիր, ուղղակի պնդացրա քո ձեռքերդ»։ Ու գիտես, երբ որ Հովասը, ով որ լացակումած էր, ով որ դժվարության մեջ էր, ով որ վախեցած էր, ու եկել էր տիրոջ առաջ, մաշկարեի առաջ, երբ որ ինքը պնդացրեց իր ձեռքերը, Աստծո խոսքը ասում է, «Եվ Եղիսեն իր ձեռքը դրեց Հովասի ձեռքերի վրա»։ Գիտեք, այսօր Աստծո ձեռքը
դրված է մեր զինվորների ձեռքերի վրա։ Այսօր Աստծո ձեռքը դրված է մեր ազգի ձեռքերի վրա։ Ինչու համար եմ վստահ, ուղղակի ես կհավատամ այդ բանին, ու քանի օր կհավատամ, ու Սուրբ Գրային օրինակն էլ ունիմ, այդ ամեն ընդի վստահություն կներշնչի հայտարելու Աստծո ձեռքը մեր զինվորների ձեռքերի վրա է։ Աստծո ձեռքը մեր ազգի, մեր աղոտողների ձեռքերի վրա է։ Այն ձեռքերի վրա է, որոնք կբարձրանան աղոտքի համար, որպեսզի Հեսուն մեր բանակը ուղղակի պատերազմի մեջ հաղթե։ Աստծո ձեռքը դրված է մեր ձեռքի վրա։ Ու շարունակության պատմությունը, և ասեց, բաց արա պադուանը դեպի արևելք, և նա բաց արավ, և Եղիսեն ասեց, նետը գցիր, և նա գցեց, ու Եղիսեն ասեց, տիրոջ փրկության նետը, ասորենների դեմ փրկության նետը, և դու պիտի հաղթես ասորենների ապիկում, մինչև որ վերջանան։ Ընտամենը մեկ իշխանության կիրառել, ընտամենը մեկ պարսնազանդություն ու մաշկարեն ուղագի կաշկարյանա, դու պիտի հաղթես ասորեստանին։ Գիտեք, այսօր տիրոջ խոսքը մեր շուրթերի վրա է, ու մենք աստվածաշնչյան բազում համարներ, մաշկարյական շատ պատկամներ ունինք, ու փորձառաբար շատ վկայություններ ունինք, տիրոջ մաշկարյական խոսքը մեր շուրթերի վրա է, ու մենք պիտի հաղթենք Հիսուսի անունով, ու մեր ազգ էս վիճակից հաղթական պիտի դուրս գա զորքերի տիրոջ անունով, ու մենք կմաշկարյանանք այդ հաղթությունը, ու մենք կհրճագենք այդ հաղթությունը մեր ազգի վրա, ու մենք կհրճագենք պարտությունը հակառակորդի, ով որ լծված է, ով որ կերագրված է թշնամուց, սատանայից, սդության հայրից, մենք հաղթանակ կխոսանք հենց իր վրա, ու մենք կտեսնինք մաշկարեն մաշկարյացա, որ դու կհաղթես։ Հետո շարունակությունը, գործ, որ նրա թակավորը ուղղակի պիտի շարունակեր ենել, և ասեց, առն է դերը, և նա առավ, և ասեց Իսրայելի թակավորին, գետին զարգիր, և նա զարգեց երեք անգամ ու կանգնեց։ Մենք կտեսնինք Աստծո պատկամը, Եղիսեի պատկամը շարունակեն է դահարել։ Սիրելի, շարունակե իշխանություն կիրառել, շարունակե աղոտել, շարունակե հավատալ, շարունակե քո իշխանությանդ նետերը գցել, շարունակե իշխանության գավազանդ վեր բարձրացնել, շարունակե ձեռքերդ վեր բարձրացնել, այս պատերազմի մեջ հաղթանակ ունենալու համար, ուղղակի շարունակե այդ գործը, թեև արդեն մաշկարեն հայտարարել էր հաղթանակի մասին, բայց ուղղակի պատկամը հետևյալն էր, շարունակե նետեր գցել։ Գիտեք, շատ անգամ մենք այնքան քիչ ենք տեղյակ Աստծո խոսքից, որ կմտածենք, թե աղոտել ենք, եթե Տերն էլ սել է կհաղթեք, ուրեմն կհաղթենք։ Այո, հաղթելու ենք, բայց շարունակե աղոտել, շարունակե հոգևորապես պատերազմել, շարունակե քո աղոտկովդ, քո քաջալերանքովդ զորավիշ լինել մեր զինվորին։ Գիտեք, իրականության մեջ կա ժամանակ, երբ որ ես կլսեմ զրույցներ, որոնք շատ աղքատիկ են, որոնք փոքրահոգի մարդկանց կողմից եղած զրույցներ են, գիտեք, իրականում ես կնեղվիմ, ու իմ խոսքս հետևյալն է, այդ մարդիկ իրանց վախերը կարտարացնեն, այդ մարդիկ իրանց թուլամորշ լինելը կարտարացնեն, ու գիտեք, իրականում պես է, գիտեք, այո, կան փաստեր, բայց փաստերի մեջ մենք պիտի վստահենք Աստծուն, ոչ թե մեր վախերը փորձենք արտարացնել, ու մենք կտեսնենք, թեև արդեն մաշկարյացել էր մաշկարեն հաղթանակի մասին, բայց սա շարունակեն է դահարել, ու Հովասը մեղավոր ելնելով հանդերձ, ինքը չհասկացավ Աստվածային օրհնությունը։ Մենք Քրիստոսի այրունով աշտարացված լինելով հանդերձ, մենք պետք է հասկնանք Աստվածային օրհնությունը։ Ու Եղիսեն ինքը հետևյալը ասավ, և Աստծո մարդը բարգացավ նրա վրա և ասաց, 5 կամ 6 անգամ պետք է զարգեր, և այն ժամանակ կզարգեր ասորներին մինչև վերջ, բայց հիմա միայն 3 անգամ պիտի զարգես, բարգացավ մաշկարեն։ Գիտեք, շատ անգամ, երբ որ դու ճիշտ ձևով իշխանություն չես կիրառե, երբ որ Աստված քեզի գնահատե, ես իմ բարերովս փորձեմ մեկնել, գլուխը տանի ու կբերե, ու կսե ինչու համար, ավելի ներա, ավելի մեծ բաների հավատա, ավելի շարունակ աղոտել, ավելի կիրառե իշխանության գավազանը։ Գիտես, մի ամօրինակ, երբ որ ես լսեցի, մենք հովական ունեցանք
մի քանի մոգով գնացին Երևան ու որ հովիվը որ կարող էր գալ եկել էր Ռաֆի եղբոր սենագի մեջ միամ փայտից գավազանի սիմվոլով ծաղիկները վրեն միամ խորտանիշ կա ես այդ գավազանը տեսա մոդեցա այդ գավազանին վերցրեցի ձեռս ուսեցի Ռաֆի եղբայր հեչ էս գավազան ձեռքի դաղոտել ես ուշեցի միամ պատմություն որ դժվար ժամանակներ ու դժվար իրավիճակ կյանի Ինքը գսել ելք չկար, այնքան դժվար էր։ Ու գսես վերցրեց այդ գավազանի սիմվոլը իմ ձեռքս, վերև հանի ու սկսեցի հրճագել, սկսեցի հրամայել, սկսեցի կաշկադրել, մի հատ հզոր աղոտք, գսեց իշխանության սիմվոլը իմ ձեռքս վերցրած, ես սկսեցի հոգևորապես իշխանություն կիրառել։ Ու ընդամենը հաջորդ օրը սկսեց իրավիճակ փոխվել։ Գիտես ամեն անգամ, երբ որ դու իշխանություն կկիրառես, հաջորդ օրը մեր բանակի մեջ իրավիճակ կփոխվի։ Հաջորդ օրը մեր ժողովրդի մեջ, մեր սահմանների մեջ իրավիճակ կփոխվի։ Ինչու համար, որովհետև Քրիստոսի եկեղեցին, որովհետև այս ազգը ուղղակի աղոտել է Տիրոջը ու Քրիստոսի եկեղեցին, ով գիտե իշխանություն կիրառել, կիրառել է այդ իշխանությունը։ Կիրառել է այդ իշխանությունը, ու մենք կտեսնինք, եղիս են բարգացավ։ Գիտես ամեն անգամ, երբ որ դու կաղոտես, ամեն անգամ որևէ մեկը, երբ որ կաղոտե, Աստված կնայե աղոտքին ու այդ աղոտքի համար պատասխան ունի։ Բայց եթե այդ աղոտքը քո դժվարությունից է, եթե այդ աղոտքը քո խեղճությունից է, եթե այդ աղոտքը սահմանափակ է, Աստված կնայե ու կսե ինչու համար։ Ինչու համար։ Գիտեք մի համարժեք, որ նա ես իմ կյանքիս մեջ ունիմ։ Ես իրականում կուզենամ լիարժեք ձևով վայելեմ, կիրառեմ ապրիմ են օրհնությունները, որը Աստված ունի երկրի մեջ իմ համար։ Ինչու համար կեսը օգտագործեմ։ Ինչու համար ոչ լիարժեքը օգտագործեմ։ Ինչու համար բավարարվիմ։ Ինչու համար սահմաններ տնեմ։ Չէ՞ որ Աստված ինքը ավելին ունի։ Աստված ավելի մեծ հաղթանակներ ունի։ Աստված ավելի մեծ օրհնություններ ունի։ Աստված իմ միջոցովս ավելի ավելի մեծ մարդկանց օրհնելու հնարավորություն ունի։ Աստված իմ ու քո աղոթքի միջոցով մեր ազգը օրհնելու հնարավորություն ունի։ Մեր ազգը բարձրացնելու հնարավորություն ունի։ Աստված այս ազգի միջոցով իրապարկը ի ցույց տնելու կամք ունի ու մենք պետք է կանգնենք այդ ամենի համար ու մեր կանգնելուց մեր որոշումից մեր իշխանություն կիրառելուց իրականում շատ բան է կախված բայց երբ որ այս թակավորը սահմաններ դրեց ընտամենը 3 անգամ Եղիսենք սետ ու իրանց կկոդորես բայց ընտամենը 3 անգամ կկոդորես գիտեք արեք չհամաձայնվինք սատանային ընտամենը 3 անգամ հաղթելով բավարարվինք Մենք միշտ պետք է հաղթենք իրան։ Մենք ամեն օր պետք է հաղթենք իրան։ Մենք ամեն օր պետք է պատերազմենք իրատեմ։ Անկամ էս երկրային պատերազմը վերջանալուց հետո էլ մենք ամեն օր պետք է հաղթենք թշնամուն։ Ամեն օր պետք է նվաճենք իրան։ Ամեն օր պետք է քարոզենք ավետարանը։ Ամեն օր պետք է հրճագենք Աստծո կամքը։ Ու գիտես սիրելի հավատացյալ, քո կյանքիդ մեջ եղած ամենամեծագույն խնդիրը հենց էս է, որ դու ամեն օր չես կարողնի պատերազմողի դիրքի մեջ։ Ամեն օր չես որոշել իր ամրությունները քանդել, ամեն օր չես որոշե սատանայի գործերը քանդել հենց ուրիշների կյանքի մեջ, երբ որ դու ունիս այս դիրքը քո մեջ, իրականում հենց այդ է հաղթական ընտածք ունենալու գաղտնիքը, Դավիթի անունը, Դավիթ թագավորի անունը, Դավիթ թագավորի պատմությունները Աստվածո շնչի մեջ գրված են, որովհետև ինքը ամեն օր պատերազմի մեջ էր, ինքը ամեն օր կհաղթեր, կհաղթեր իր սամոսներ գրելով, կհաղթեր իր մաշկարյանալով, կհաղթեր իր պատերազմելով, կհաղթեր իշխանություն կիրառելով, կհաղթեր Աստծո ներկայության առաջ կանգնելով, Աստծո թագավորությունն ու զորությունը իր երկրային իրականության մեջ բերելով, հենց էս է պատճառը, որ երբ որ մենք խոսանք Դավիթի մասին, մենք կպատկերացնենք մի հատ հաղթական, Աստծո առաջ հաճելի կերպարի, ու այս օրինակների մեջ մենք կտեսնինք, Աստված նույն օրհնությունը այսօր ունի մեզ ու մեր ազգի համար։ Ուղղակի ուզում եմ իմ հետ կրկնես, Աստված հաղթանակի օրհնությունը այսօր ունի մեր ու մեր ազգի համար։ Այսօր ունի մեր ու սահմանում կանգնած մեր զինվորի համար։
այսօր ունի այս ազգի համար, հայերի համար, ու մենք Հիսուսի անունով կանգնած ենք այդ ամենը վերցնելու, կուզենամ, որպեսի ոտքի կանգնենք աղոտքի համար, Տեր, շնորհակալ ենք քեզ, Տեր, օրհնում ենք քեզ, եթե շատ անգամ քո աղոտքի բարերը չեն բավարարում, որպեսի ձևակերպես հաղթական կամ իշխանություն կիրառելու բարեր, ուղղակի միաբանվեն մարդկանց հետ, ովքեր այդ հաղթության հրճագումներ են անում, ուղղակի փառաբանիր Աստծուն ու ասա, Տեր, շնորհակալ եմ այն իշխանության համար, որ տվել ես ինձ, շնորհակալ եմ այն օրհնության համար, որ տվել ես ինձ, այն իշխանության գավազանի համար, շնորհակալ եմ Հայր այդ իշխանության գավազանի համար, որ դրել ես իմ ձեռքերի մեջ, եվ այսօր ես որպես քո ծառա վերցնում եմ այդ իշխանության գավազանը և հավատքով բարձրացնում եմ վեր, և ասում եմ այդ իշխանությանը թող լինի մեր զինվորների վրա, այդ իշխանության օրհնությունը, հաղթանակի օրհնությունը թող գա մեր սահմանների վրա, Հիսուսի անունով այսօր քո եկեղեցին իշխանություն է կիրառում և հայտարում է, թող մեր զինվորները լինեն պաշտպանված մեր սահմանների մեջ, թող մեր սահմանները լինեն պաշտպանված Հիսուսի անունով, թող մեր սահմանները վերակակնվեն Հիսուսի անունով, թող մեր սահմանները ընդարձակվեն քո խոսքի համաձայն Հիսուսի անունով, թող այս ազգը, այս ժողովուրդը զոհից դառնա որսորդ, դառնա որսորդ նվաճելու համար, հաղթական կեցվածք ունենալու համար, չկոտրվելու համար, մինչև է չամփերելու համար, շնորհակալ ենք Աստվածին, մենք օրհնում ենք քեզ, մենք բարձրացնում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, այսօր մենք էլ այս մաշկարյական պատգամից ելնելով մեր իշխանության գավազանը շարունակաբար կիրառում ենք, շարունակաբար կիրառում ենք, չենք բավարվում երեք անգամով, այլ հինգը, վեցը, տասը, հայրուրը շարունակաբար կիրառում ենք այս, քո էլ ավելի մեծ և հզոր օրհնություններ տեսնելու համար, Օրլագանալաբիտա, շնորհակալ եմ Տեր, այսօր Քրիստոսի եկեղեցին այս երկրի մեջ բարձրացնում է իշխանության գավազան մեր հաղթանակի, մեր օրհնության, մեր բարձրության, մեր ազգի նվաճումների համար, իշխանության գավազան Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, շնորհակալ եմ Տեր, թող օրհնյալ լինի քո անունը, թող օրհնյալ լինի քո անունը, թող օրհնյալ լինի քո ավիտենական անունը Հայր, և այն ամեն ինչի համար մենք աղոթում ենք, այն ամեն ինչ, որ մենք խնդրում ենք քեզանից, այն ամեն ինչ, որ մենք հայտարարում ենք, հրճակում և ցանկանում ենք Տեր, այդ ամենը թող լինի քո փառքի համար, քո անունի համար, քո արթնության հոգու ներկայությունը այս երկրի մեջ տարածվելու համար, շնորհակալ ենք հավիտենական Աստված, մենք օրհնում և բարձրացնում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, դու ես մեր Աստվածը, դու ես մեր Թագավորը, և դու ես մեր Վեմը, և Տեր Հիսուսի անունով, մենք նաև իշխանության գավազան ենք բարձրացնում այս հիվանդության դեմ, այս պանդեմիայի դեմ, և Հիսուսի անունով մենք հայտարարում և ասում ենք, այլևս այս հիվանդությունը այս ազգի մեջ թող հետ նահանջ ունենա Հիսուսի անունով,
մենք անգամ հիվանդության ոլորտի մեջ լայնացնում ենք մեր սահմանները եւ հայտարարում ենք էլ ավելի քիչ հիվանդներ, էլ ավելի քիչ մահեր, էլ ավելի քիչ վնասներ այս հիվանդության կողմից, մինչև վերջ, մինչև որ ամբողջովին կնվաճենք, մինչև որ ամբողջովին հաղթանակ կարձանագրենք։ Տեր Իսուսի զորավոր անունով, Հար, ես խոսում եմ ստապություն, ես խոսում եմ զգոնություն այս ազգի վրա, զգոնություն մեր ժողովրդի վրա, էլ ավելի զգոն լինեն։ Ես խոսում եմ Հայ գիտակցության և պատասխանատվության մակարտակը ուղղակի բարձրացրա մեր ազգի մեջ, Տեր, խոհեմությամբ կակնելու և այս իրավիճակների մեջ հաղթանակ ունենալու համար։ Նաև խնդրում ենք քեզանից Աստվածին, մեր ռազմական ղեկավարությանը, մեր վարչապետին, տուր իմաստություն, տուր խոհեմություն, տուր զորություն, քո հանճարի հոգի, թող լինի իրանցից ամեն մեկի վրա ճիշտ ռազմավարություն մշակելու համար, ճիշտ քաղաքականություն վարելու համար։ Մենք օրհնում ենք մեր ղեկավարներին, մենք օրհնում ենք մեր ռազմական ղեկավարներին, որպես այս երկու թևի, երկու ճակատում եղած պատերազմի մեջ ունենանք հաղթական ընտած, մեր Տեր ու Փրկիչ Հիսուսի անունով։